Ողջույն սիրելի ռադիո լսող, խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է։ Ժամանակներն այնպիսին են, որ շատ հաճախ երկրի իրադարձություններն ու հրատապ խնդիրները կարող են որոշիչ դեր ունենալ մշակութային կյանքի ու մշակութային քաղաքականության վրա։ Արվեստի դերն այսօր նույնպես միանշանակ չէ, այն վաղուց հատել է զուտ գեղագիտություն ընկալվելու սահմանը, այն նույնիսկ հատել է սոցիալ քաղաքական իրադարձություններին հրատապ ու զգացմունքային արձագանքելու սահմանը։ Արվեստի դերն ու մեր ժամանակյա գործառույթը այսօր թերևս նոր մշակույթ, մտածողություն, աշխարհայացք ձևավորելն ու նոր հնարավորություններ ստեղծելն է։ Արտլաբ Երևան ստեղծագործական խումբը կարծում եմ, որ հենց այդ ճանապարհի վրա է։ Զրուցակիցս Արտլաբ Երևան ստեղծագործական խմբի հիմնադիր անդամ արվեստագետ Հովանես Մարգարյանն է։ Շնորհակալություն Հովանես մեր հրավերը ընդունելու համար։ Շնորհակալություն։ Մենք այսօր գոյապահպանական հարց ենք լուծում։ Միևնույն ժամանակ ազգային ինքնության ու նաև համամարտկային գաղափարների ճգնաժամ կա, այսպես ասած։ Ձեր հարցազրույցներից մեկում ասում եք, որ պետք է ազատվել նախկին պատկերացումներից։ Կմեկնաբանեք, թե ինչ կարող է փոխել առհասարակ մտածողության փոփոխությունը։ Առհասարակ մտածողության փոփոխությունը, իհարկե, ըստ երևույթին բան նկատի ունեք մշակութային փոփոխություն, որտեղ ձեր խոսքի սկզբում էլ նշեցիք, որ քաղաքական իրավիճակը այնպես բան է, որ այնպես սրված, լարված է, որ արդեն ինքը պահանջում է արվեստի մշակույթի նման պատերազմների փոփոխություն։ Առհասարակ մտածողության ես հակառակից չգայի։ Դրա արդյունքը նաև, որ մշակույթը ըստ երևույթին միշտ դիտվել է այնպես մատների արանքով, մի քիչ երկրորդական որպես։ Ես հակառակ կողմից գայի, որ այսինքն որ մշակույթը ինքը պետք է փոխի մնացածը տամ մենչը, ինքը պետք է փոխի քաղաքական, իրանից պետք է գա քաղաքականությունը։ Այդպես պատահական հիշեցի նաև Չերչիլի խոսքերը, որ ասում էին պատերազմի ժամանակ, որ ասում էին ինչ որ ֆինանսական բաներ առանձնացրել մշակույթին, ասում էին հիմա պարոն Չերչիլ, հիմա պատերազմը, ես ինչի համար եք մշակույթին այսքան փող տալիս, ասում եմ, բա ինչի համար եք պատերազմում։ Այսինքն հակառակ կողմից պետք է գալ, մշակույթից պետք է գալ։ Ճիշտ, ես էլ հենց դա նկատի ունեի, ես էլ էի կարծում, որ այսօր պիտի մշակույթը գուցե արվեստը ինչ-որ տեղ թելադրող լինի ցանկացած ճգնաժամային իրավիճակներում։ Արվեստը երբեք էլ թելադրող չի եղել։ Եվ գիտեք ինչ, երևի պետք էլ չի, որ թելադրող լինի։ Արվեստը ընդհանրապես ինքը առաջարկող։ Հա, առաջարկող։ Հնարավորություն է նա ցույց տալիս ինքը ավելի շուտ։ Հա, հնարավորությունները, մնացածը արդեն ընկալման քաղաքական գործիչներ եւ այլն, դրա իրանց գործն է։ Իսկ արվեստը, բայց իհարկե խոսքս ժամանակակից արվեստի մասին է, ժամանակակից ստեղծարար գործունեությամբ զբաղվող արվեստագետների մասին է, որոնք ասենք չեն սահմանափակվում միայն, ասենք, օրինակի համար կտավի շրջանակներում, էլի իրանք դուրս են եկել վաղուց այդ շրջանակներից և փորձում են ուրիշ բաներ անել։ Այսինքն, դիտեք ոնց է մտածել, արվեստից խոսամ մի երկու բան ասում, մտածելակերպի հետ կապված, նայեք, մեր մտածելակերպը լավագույն դեպքում մոդեռնիստական մնացել, մոդեռն արտ, որը մոդեռնիզմը, մոդեռն արտ դա ավելի շատ կապված էր մարդու անհատի ազատության հետ, նրա էմոցիաների հետ, ոնց որ ինքնագիտության հետ, անհատներ կարևորը, մարդներ ընդեղ, բայց հիմա արդեն ժամանակակից արվեստը, ինքը contemporary art-ը կոչվում անգլերեն, դա նույն modern art-ն է, բայց իր պարունակությունն է մի քիչ ուրիշ էլ այդ contemporary art-ի, իրանց մոտ բանը, contemporary art-ի դեպքում, այսինքն էլ վերադառնում հայտնի ժամանակակից արվեստի դեպքում, ինքը շատ ավելի ընդգրկուն է, ինքը այդ բանից, ինքնա արտա մոդեռնիզմը, եթե ինքնա արտահայտության մասն է, ինքը դրանից կարծես դուրս եկավ, իր խնդիրը ավելի շատ էմանսիպացիոն խնդիր էր, այսինքն ավելի շատ ազատագրական է, նա խոսում ավելի շատ իրավահավասարությունից, ավելի շատ խոսում է
գենդերային հավասարությունից ավելի շատ խոսում է բնության պահպանությունից, նախապաշար շատ կարևոր է հատկապես մեզ համար, նախապաշար ժամանակակից խնդիրներից հայերեն, այո, մեզ համար շատ ավելի կարևոր է իհարկե նախապաշարներից ազատվելը, որ շատ կարևոր խնդիր է մեր մոտ, նախապաշարները ուղղակի ուտում են մարդկանց գիտակցությունը։ Դուք հենց այդ մասին էիք ասում, որ պիտի նախկին պատկերացումներից ազատվել, նախկին մենք ինչ նկատի ունենք, տեսեք մենք այսօր նորից և կրկին կանգնած ենք այսպես գոյաբանական, գոյապահպանական խնդրի առաջ, ու 100 տարի առաջ էլ, 200 տարի առաջ էլ, այսինքն մենք այսօր որպես ժողովուրդ շանսեր ունենք առասարակ մշակույթ, արվեստ ունենալու կամ դրանով զբաղվել։ Շանս միշտ էլ ունեն, բոլորն էլ ունեն շանս, նույնիսկ եթե պետությունն էլ չլինի, էլի մշակույթ լինի ցավոք սրտի։ Գիտեք ոնց է, բանը, եթե գոյաբանական, ախր, դա կարծությունն է գալիս, կարծությունից էլ է գալիս, 100 տարի է, մենք 100 տարի մնացել ենք նույն բանի վրա, որ գոյաբանական հարց ենք լուծում նորից, բացառությամբ մի 4-5 տարվա կամ 20 տարվա բացառությունից էլի, որ բացառություն եղավ, ավելի շատ մի 4-5 տարվա հետո, հետո մենք շատ հատուցեցինք, շատ դաժանձևի հատուցեցինք այդ մնացած ժամանակների, կորցրած ժամանակի համար, կամ կորցրած մտածելակերպի համար, որտեղ ազգայնականություն դարձավ որոշիչ, որտեղ թշնամին հարուստ էր ուժեղ, բայց իբր թե հիմար, իսկ իրենք շատ խելոք էին, իբր թե որտեղ այդ հիմար թշնամին կարողացավ բարյակտար սարքել, իսկ իրենք դրգակներից են կոմ չկարողացան գնային, դե որ դրա մասին շատ է խոսվել, ես չեմ ուզում դրա մասին խոսամ, արդեն նորից վերադառնամ դրան, բայց շատ ավելի լուրջ խնդիր կա իմ կարծիքով, գիտեք, մշակութային հարցը, մշակութի խնդիրը ինչումն է, կրթությունը, հատկապես կրթությունը, որտեղից է գալիս այդ մտածելակերպը, որ 100 տարի մեզ տանում է մի պարտությունից մյուս պարտության, մի գենոցիդից մյուս գենոցիդին, մի անհաջողությունից մյուս անհաջողություն, պետք է նայել հիմքերը, որտեղից է դա գալիս, որտեղ ենք մենք մշակվում, որտեղ ենք մենք այտենց մտածում, որ այտենց է լինում, իհարկե կենացները մի կողմ, եթե թողնենք այդ մտածելակերպը, հա, հենց դարձավ կենացային, դա դարձյալ մշակույթն էր, ու գիտեք, մի քիչ կոպիտ ասեմ, թող ինձ ներեն իմ համասարանական ընկերները, բայց թե դա գալիս է մեծ հաշվով համասարանից, դա թող ներեն ինձ իմ գրող ընկերները, իրանք իհարկե շատ առաջադեմ են իմ ընկերների մասին խոսքը, նրանք տենց խնդիր չունեն, բայց գալիս է գրողների միությունից, և իհարկե դաշնակցություն կուսակցությունից հիմնականում, որ գիտեք, Տեր Պետրոսյանի խոսքերը հիշեմ, ստե բանը, պատմությունը դա հպարտության աղբյուր է, բայց եթե դա դառնում է պատմական բեռ, այդ պատմությունը, դա ոչ միայն անցանկալի, արդեն ես ինքս ասում, դա ուղղակի այդ ժողովրդի համար դժբախտության է վերածվում, այդ անցանկալի բեռը։ Բոլոր կուսակցությունները բոլոր ժամանակներում սխալ են եղել, որովհետև մեր մտածողությունը չի փոխվել, որտեղ մեր աշխարհայացքը չի փոխվել, մեր մոտեցումները։ Գիտեք ինչ լիներ, սխալը ոչ թե նրանում, որ իրանք սխալ են մտածում, էլի մշակութային բաներ, ես մի անգամ մի առիթով ասել եմ, որ մենք դարասկզբին, դարավերջին ավելի ճիշտ, 90-ականներին, Ադրբեջանին, նույնիսկ մի ադրբեջանցի մտավորական կարինքներ նշել, որ մենք ինքներ ասում, որ մենք հայերին պարտվեցինք մշակույթով, և դա իսկապես հետենց է, իրանք են ժամանակ մշակույթով պարտվեցին, մեր մշակույթը շատ ավելի առաջադիմական էր, ավելի սոցիալիզմի շրջանակներում ինքը մոդեռնիստական էր, բայց ցավոք սրտի, ասենք տեսեք ոնց էր համասարանը, լինելով ինտերնացիոնալ երկրում, նա ազգայնականություն էր բանանում, չէր վախենում խոսալ ազգայնականությունից, խոսալ մեր ազգային պրոբլեմներից, որը շատ համարվում էր առաջադիմական և արևելքում, և արևմուտքում, շատ ռիսկով բանը կազմակերպություն, և նրանք թվեր առան, իրենց թվաց, թե որ դա հենց այդպես էլ պիտի լինի, որտեղ հենց այդպես էլ կա, որ արևմուտքը միշտ իրենց պիտի գովա, արևելքը միշտ իրենց պիտի զարմանա իրենց համարձակության վրա, բայց իրականում դա թույլատրված համարձակություն էր,
իրականում նրանք ոչ օֆիցիալ, բայց պատվեր էին կատարում որոշակի շրջանակներին, որոնք շատ ավելի հեռուն էին մտածում 20, 50 տարի հետո ինչ ալներ, ոնց ալներու, ու այդ մտածելակերպը ոնց են օգտագործելու։ Այ այդտեղից է գալիս ամբողջ խնդիրները։ Ինչի՞ մեր մոտ կային տենց ազգայնական գրողներ, ինչի՞ մեր մոտ կային, իրանց չէին աջսորում, իսկ օրինակ ուկրաինացի գրողներին կամ հոգեբուժարան էին ուղարկում կամ աջսորում էին կամ եւ այլն, կամ էլ նրանք էին փախչում արտասահման։ Այսինքն նրանք ձևավորում էին մի անհանդուրժողական մտածելակերպ, որը չէր հանդուրժի ոչինչ։ Եկեք խոսենք, թե Արտլաբ Երևանը ինչ է առաջարկում։ Արտլաբը գիտենք, որ մշակութային քաղաքականություն չի պահանջում պետությունից։ Դուք ընտրել եք մշակույթի ապակենտրոնացման ճանապարհը և բավական ժամանակ է, որ աշխատում եք մարզերի հետ։ Ձեր վերջին նախագծից եկեք սկսենք խոսել։ Վերջին նախագիծը բան էր ժամանակակից արվեստի և արտակտիվիզմի լաբորատորիա, ինձ էր կոչում դա, որը իրականացնում ենք Երևանում և Կապանում։ Միանգամից բանանում ասեմ, որ դա բան էր հիմնական իմաստը, հետո արդեն մի ուրիշ ծրագիր իրականացեցինք Գյումրիում ժամանակակից արվեստի և արտակտիվիզմի լաբորատորիայի ոնց որ երրորդ էտապները Գյումրիում դա նույնպես ավարտեցինք, հետո հիմա մենք Իջևանում ենք իրականացնում նման ծրագիր շատ ավելի փոքր մասշտաբներով, բայց հիմնականում մեծ բանը մասշտաբը, որ արդեն դա Կապաններ, Երևան, Կապան և Գյումրի, բանա դա հիմնական նպատակը հարթակների ստեղծումն էր, այնպիսի հարթակների, որտեղ երիտասարդությունը կարող է իրան ազատ զգալ, որտեղ երիտասարդությունը կարող է տեղավորվել, մտածել և իր մտքերը ասել և խորանալ, դրա համար իրան ոչ կպատժեն, ոչ կարող են, ոչ կասեն, թե ես ինչ ես մտածում, ես ինչ հետադեմ ես, կամ ես ինչ առաջադեմ ես, կամ ես ինչ խելոք ես, կամ ես ինչ, այտենց պիտակավորումից դուրս լինի այդ ամենը։ Եվ հիմնական նպատակներից մեկը իհարկե կարծրատիպերի հաղթահարումն է, դա շատ պատուհաս է հայ ժողովրդի համար այդ կարծրատիպերը։ Կապանում էլ, Երևանում էլ, ու Երևանում ավելի հեշտ է, Գյումրիում էլ համեմատաբար հեշտ է, բայց օրինակ Կապանում, գիտեք ոնց է, Կապանը, եթե նայենք քաղաք, որպես նա ավելի բնակիչները ավելի քաղաքացի են, քան ես կասեի, քան երևանցիները երևի թե, դա գալիս է երևի նրանց, որ նա Կապանը արդյունաբերական քաղաք է, դրանից ես երևթին, բայց միևնույն է, իրանք լինելով քաղաքացի, չեն կարողանում ազատվել Կապանքներից, հատկապես պատերազմից հետո, 44 օրյա պատերազմից հետո, դա շատ ակնհայտ երևաց, հատկապես նրանց վերափոխում եղավ իրանց մտածելակերպներ, երբ որ Երևան Կապան ճանապարհին, Գորիս Կապան ճանապարհին, ասում ես ադրբեջանական զինվորները տեսնում, ադրբեջանական քարտեզները տեսնում, Welcome to Azerbaijan-ը տեսնում, և ընդ շատ տենց շատ վատ ազդեցություն թողեց, շատ մի տեսակ գլուխ բարձացրին այլ ուժեր, և ազգայնական, և հետադիմական, և պատրիարքալ ուժերը, և ոնց որ այսքան ժամանակ աշխատել ենք, մի տեսակ ոնց որ սկսեց ընկերկել դա, հետո քանի դեռ մենք կայինք այնտեղ, շատ լավ էր, այնտեղ ցուցահանդես բացեցին, շատերը զարմացել են, ոնց կարող է ամենասովորական բանը լինի արվեստի գործ, ինչպես կարող է ամենասովորական միտքը դառնալ ամենաառաջադիմական միտքը, դրանք շատ հետաքրքիր են, կապանցի արվեստագետներ, արվեստասերներ, ավելի ճիշտ շատ լավ բուր են ընդունեցին դա, բայց տեսեք, ինքը փոխվեց, ինքը անընդհատ փոխվում է, այդ ընթացքում մենք ցուցահանդեսը պատրաստում էինք անել Կապանի ժամանակակից արվեստի թանգարանում, և մենք մինչև այդ ցուցահանդեսը արեցինք Կապանի ժամանակակից արվեստի թանգարան, դարձավ Կապանի թանգարան, ժամանակակից բառը դուրս եկավ, այն դեպքում, երբ որ մեզ հիմա ժամանակակից լինելու սովն է տանջում ավելի շատ։ Իսկ ինչով եք բացատրում դա, էլի ձեր ասած ազգը հետադեմ ուժերի, հա, տրադիցիոն ուժերից, նա մի հատ հետաքրքրի ծիծաղել ու զավեշտալի նույնիսկ բան ասում, այնտեղ մի հատ երիտասարդ Երևանցի երիտասարդի գործներ, գծերը որ կան, բան գնային կոդերը որ կան, դրա վրա գրել էր կյանք, անգլերեն, կյանք, սեր, սեքս, այդ գծում, իբրև վաճառվում են դրանք էլ այդ բանով, ու հետո ցուցահանդեսին գալիս է հոգևորականը, փոխանակ դերեն հոգի, դերում են
սեց, դրում ես սեց սահանետ, հոգի դրյանը չի հասկանում, ինչ մասն ես, չնայց ինքը շատ ճիշտ էր, որոտով հենց հոգին էին վաճառում նաև։ Հա, կարծեմ ինչ-որ խնդիրներ էր երել, չէ, ինչ խնդալային։ Մի տեսակ ոնց որ շատ հեշտ է էլի այդ հին բանին վերադառնալ, այդ անհետհետություններին վերադառնալը երևի թե ավելի հեշտ է, չգիտեմ, այդ կարծրատիպերին վերադառնալը, տաբուներ դնելը, չգիտեմ ինչի է այդ ձևի։ Դրա համար ես ասում եմ, պետք է արվեստից գալ դեպի քաղաքականություն, ոչ թե քաղաքականությունից գնալ դեպի արվեստ, մեր մոտ ամեն ինչ հակառակն է լինում։ Դրա համար չի ստացվում առաջադիմությունը, կամ էլ շատ խելացի մարդիկ են գալիս, շատ հետաքրքիր մարդիկ են գալիս, որոնք չեն կարողանում ինչ-որ բան փոխել, ասացները, խոսքերը, բան, դրանք կորում են ամբողջ ֆեյքերի մեջ, ամբողջ հետադիմության մեջ։ Դուք ոչ միայն ցուցահանդեսներ եք կազմակերպում, այլ նաև զրույցներ, խոսակցություններ, սեմինարներ տարբեր թեմաներով, այ հետաքրքիր է նաև դրանք, ինչ ազդեցություններ կարող են թողնել եւ ինչպես կարող են նրանք փոխել առասակ մտածողությունը, հատկապես սահմանային քաղաքներում, մարզերում։ Դրանք և քննարկումները, և սեմինարները, դրանք շատ կարևոր բաներ էին։ Հետո մենք իսկապես ճիշտ եք նկատել, մենք մեր խումբը փորձում է ոչ միայն խոսալ արվեստից, ժամանակակից արվեստից, որ խոսում ենք, միայն արվեստի պատմությունից չենք խոսում, մենք ժամանակակից արվեստի իր մասին ենք խոսում, այլ նաև տնտեսությունից խոսալ, քաղաքականությունից խոսալ, ու դրա համար ֆիլիսոփայությունից խոսալ, դրա համար համապատասխան մարդկանց ենք հրավիրում։ Ճիշտ է, դա հնարավորությունները չեն հերիքում անդադ դանել, դա քիչ ենք անում, մեկ երկու անգամ ենք անում, սակայն բարեբախտաբար կարողանում ենք այդ բոլորը հնարավորությունը կա, ճիշտ, նկարահանել և դնել կայքում, որպեսզի իրանք օգտագործեն, երբ կամենան, երբ ցանկանան։ Եվ ուրախալին նաև, որ կայքում շատ մարդիկ են այցելում կայքը, դա լավ է, ուրախալի է, բայց չգիտեմ ինչքանով օգնում է, դա գիտեք ոնց է, այնպես չի, որ չի օգնում։ Մեկ-մեկ ես երբ որտեմ, ասենք վատես տրամադրված, ոչ քեզ թե մոտի ամեն ինչ ջուրեն գա, ոչինչ չի ստացվում և այլն և այլն, բայց իրականում այնպես չի, ինքը միշտ էլ երկար, բավական երկարատև աշխատանք էր, հատկապես կապանում, ինքը միշտ էլ ինչ-որ բան թողնում է։ Դեսեք, մեզանից հետո ստեղծվեց խումբ ընդեղ արդեն, ու մենք փորձում ենք անենց անել, աջակցել այդ խմբին, որ ինքը ինքնուրույն կարողանա գործի, արտլապ կապան խումբը ստեղծվեց, որ ինքնուրույն կարողանա գործի, իրանք միանգամից այդ աղջիկը, որ բան ստեղծել այդ խումբը, արդեն բողոքում էր, որ շատ բարդ է, շատ բարդացավ իրավիճակը հիմա էլ, ու հեռու է, հեռավորությունն էլ ազդում, ու ինքը, մենք որ եկանք Երևան, իրանք ոնց որ մենակ մնացին, դա է պրոբլեմը, իրանք ինչպես կարող են հաղթահարել այդ ամեն ինչը, ասենք դրսից եկածների հանդեպ, ու կոնկրետ Երևանից եկածների հանդեպ, ավելի կարծես թե լոյալ են, բայց իրանց հանդեպ ոնց կլինի, իր ըստ այդ աղջկան ներկայացման, իրանց հանդեպ շատ ավելի խիստ է, պատով սենց չի կարելի անել, սա մեզ հարիր չի և այլն։ Ուրեմն ժամանակակից արվեստի լեզուն դեռևս հասկանալի չէ։ Հա, գիտեք ինչ է հասկանալի չի լեզուն, իրանց թվում է, թե ժամանակակից արվեստը, ես ինչ-որ մի բարդ բան է, ժամանակակից արվեստը շատ սովորական բան է, այդ ցուցահանդեսն է, դրա համար էին զարմացել, որ սովորական ինչ-որ բանը, այն գործողությունը, որ իրանք անում, դա կարող է լինել արվեստ։ Առուրյայի մասին, ինչպես դուք եք ասում։ Ոնց որ, ասենք, մի հատ աղջիկ էր, նկարել էր և վիդեո էր արել, իր COVID-ի lockdown-ի ժամանակ, այդ ամանները էլի, վայ ոնց եմ, և տեսներ, վայ ոնց եմ զզվում ես ամաններից, վայ ոնց եմ զզվում, որ գնանով շատանում է, վայ ոնց եմ զզվում, որ ես ստիպված եմ բան էլի, լվալ ես ինչ անել, ու առուրյա կենցաղային ինչ-որ բան, որ ինքը հետաքրքիր անկեղծ տեքստեր դրել ընդեղ, իր առուրյայի հետ կապված տեքստեր, դա շատ լավ արվեստի գործ էր հնչում, շատ լավ արվեստի գործ էր, շատ հետաքրքիր էր, ու շատ շատեր իրանց էլ տեսան դրա մեջ, շատ-շատերը հասկացան, որ հենց դա է իրականում, այն ինչ-որ մեզ հուզում է, ինչ-որ մեզ մեր առօրյան մեզ հետաքրքրում է, ոչ թե ինչ-որ վերամպարծ բաներ, հայրենասիրություն, դրանք հիմնական կեղծիքների մասին է
կեղծարարության կամ սեղծարարության մասին ախոսքը, այդ համասարանց, որ խոսեցինք, հիմնական պատմությունն էր, ի՞նչ կեղծված անամոթ պատմություն են գրել, դրա արդյունքն էլ այսօրն էր, այսօրվա պատերացումն էր, դրա արդյունքն էլ մարդկանց հասարակության նկատմամբ ունեմ անհանդուրժողականությունն էր. Հիմա տեսեք, նեղանում են, նեղվում են, սրտնեղվում են Ալիևից, ադրբեջանցիներից, իրանց վարքագծից, նրանց ապաշնոր վարքագծից, բայց հելը միա դուք էլ ձեզն այդ, դուք իր սևի էիք պահում ձեզ, միա դուք էլ նայք ձեր քարտեզները. Առասարակ, այդտեղ սխալը և մեր անընդհատ պարտությունների գնալը արդյոք կապված է նաև հենց դրա հետ, որ մենք այսպես ֆունդամենտալ փոփոխության չենք ենթարկում մեր մտածողությունը, այսինքն ինչպես դուք եք ասում, այն հեղափոխությունը, որ մենք սկզբում սկսել էինք, այդ հեղափոխությունը պիտի տեղի ունենար նախ և առաջ մտածողության մակարդակում։ Հա դա մտածողության մակարդակում հեշտ չի լինում հեղափոխությունը, մտածողության, գիտեք ոնց, այդ հեղափոխությունը մարդիկ արդեն զզվել են, այդ և կաշառակերությունից, և կոռուպցիայից, այդ ամեն ինչից զզվել են իրանք, բայց դրան նաև արտաքին գործոններն էլ նպաստեցին իհարկե, չեմ կարծում դա հենց այնց եղավ, ու տենց շատ միասնականի տպավորություն թողեց, բայց իրականում տակից շատ շերտեր կային, որ բոլորովին միասնական չէին, դրանք միասնական էին, որոնք դրված էին, որպես հետագայում քանդեն այդ միասնականությունն էլ, այդ մտածելակերպն, առհասարակ քանդելը մեր մոտ շատ ավելի լավ ստացում, որտեղ շատ ավելի հզոր կենտրոններից այդ քանդելու գործիքները ղեկավարվում, մեղմ ասած, ու շատ իհարկե դժվար է իսկապես մշակութային հեղափոխություն անելը, շատ բարդ է, որ նա տեսեք, եթե ես ասեմ, որ պետք է փակել համալսարանը, գրողների միությունը, արգելել դաշնակցություն, կուսակցության գործունեությունը, ինչ ձևի կընդունեն, ինչ ձևի կընկալեն, տենց էլ ընկալում են, որ ասենք նույն շատ ռադիկալ արմատական մոտեցում է, ասեմ ձեզ, որովհետև հա, բայց դու ուրիշ ձև չկա, դու չեք տեսում 100 տարի է նույն զիբիլի, նույն բանի տակ ենք, առջև ենք կանգնում, նույն պարտության առջև ենք կանգնում, 100 տարի արդեն, իսկ հեղափոխությունը դա այդ է, արմատականությունն է, ես ոչ թե դեմ եմ կրթությանը, օրինակ այդ ուժը, ներուժը որ կա կրթական, թող լինի դպրոցներում, դպրոցներում թող կրթեն, իսկ համալսարան թող դրսի համալսարաններում սովորեն, որոնք պատվեր չեն կատարում, իրանք գիտելիք են տալիս, մերոնք կտրվեցին գիտելիքից, ամենակարևոր բանից, գիտելիքից, հիմա իմ շատ ընկերներ բան են ամից, այսինչ ես խոսում ասում, հատկապես համալսարան, չնայց չէ, համալսարան ուրենք նույնիսկ դասախոսներ կային, որ բայց ճիշտ էլ ասում են, դա այնպես մի հատ աղբակու տակվել ընդեղ, որ դա էվալյուցիայով չի փոխվի, կամ միգուցե էվալյուցիայով փոխվի, բայց դրա համար մի 20 տարի թե 30 տարի է պետք, ես հիշում երիտասարդական խմբեր, գողական խմբեր էին առաջացել ընդեղ, սաթուլիկներ, մաթուլիկներ, ես մինչեր էին առաջացել այդ համալսարան, որոնք դիմադրություն են ցույց տալիս ազատականությանը, դիմադրություն են ցույց տալիս ամեն տեսակի առաջադիմական մտքերին, որ հայ աղջիկը, հայ կինը այտենց պիտի չլինի, իրանց պատկերացումով պիտի լինի, արվեստն էլ, իրանք ինչի չեն հասկանում ժամանակակից արվեստը, արվեստը իրանց պատկերացման մեջ ուրիշ ձևի է, Շիշկինից են կոմ իրանց պատկերացումը չի եկել արվեստի մեջ, դրա համար իրանք չեն ընկալում արվեստը, իրանց թվում ժամանակակից արվեստը սենց կամ ստից բանա, կամ անիմաստ բանա։ Առասակ մշակութային քաղաքականության մասին էլ եկեք խոսենք, դուք արդեն մշակութային քաղաքականություն եք առաջարկում ձեր խմբով, իսկ այսօր, եթե ընդունենք, որ կա մշակութային քաղաքականություն, ամենամեծ բացը ձեր կարծիքով որն է։ Իմ կարծիքով ամենամեծ բացը հենց մշակութային քաղաքականությունն է, շատ լավ կլներ, որ չլիներ մշակութային քաղաքականություն, հանգիստ թողնեին մշակույթին, ինքը կզարգանա ինքն իրենով, ասենք մենք ինքներս եթե անում ենք մշակութային քաղաքական, դա խումբա իր պատկերացումն է, որը չի էլ կարող փաթաթել սրան հրավազին, մեր պատկերացումը հիմնականում ընդվզումն է, պրոցեսն է հիմնականում, իշխող մշակութային մտածելակերպին, որտեղ կա մշակութային հետադիմական քաղաքականություն, իսկ այդ ընդվզումը ինչ-որ նոր բան առաջարկում է, կարծում եմ այնուամենայնիվ առաջացում է, շատ դժվարություն, բայց առաջացում է այնուամենայնիվ, քիչ առաջ ասեցի, որ մեկ-մեկ թվեր, որ ոչ ամեն ինչ իզուրա, ոչ մի բան չի լինի, բայց այնուամենայնիվ մնում է, այնուամենայնիվ նույն բանը,
օրինակ Գյումրիում ավելի հեշտ էր այդ իմաստով, այնտեղ ավելի պատրաստված են, արվեստ ակադեմիայում ենք աշխատում այնտեղ, նո ակադեմիան պատրաստի կար, Գյումրի ակադեմիան շատ ավելի առաջադիմականը, քան Երևանն է, Երևանն անհասկանալի ակադեմիա մի քիչ։ Լավ, ինչևից է, հետաքրիր հիմա Իջևանում, Իջևանն էլ ենք սկսել աշխատել, մարդիկ ուսանողները շատ լավ են, հասկանում եք, բայց տեսնենք։ Այդ թեմաները ինչպես եք ընտրում, հատկապես ինչ թեմաներից խոսել։ Օրինակ, ես ավելի շատ մարդկանց եմ ընտրում, օրինակ, տեսեք, այսինքն մասնագետների։ Հա, օրինակ, տեսեք, տնտեսության մեջ մի անգամ Ճապան ես հրավիրել էի, թե Երևանում էր, նո ինչևից է, Երևան, Ճապան, կապ չունի, այնտեղ մենք նկարահանում ենք, իրանց էլ պարտադրում էի, ես հորդորում էի, չէի պարտադրում, որ անպայման դիտենալի այդ կայքում, ասենք մեզ մոտ հրավիրել ենք Վահագն Խաչատրյանին, ինքը տնտեսությունից է խոսացել, շատ շատ հետաքրքիր ինքը խոսած այդ կարծատիպերի մասին, տնտեսական օգուտների, վնասների մասին, հարևանների հետ ինչպիսի հարաբերություններ կապելու մասին, որպեսզի եթե դուք բողոքում եք ձեր կյանքից, պետք է փոխեք կյանքը, ուրեմն ինչ որ բան են չեք անում, մի հատ տեսեք ինչը են չի։ Մի պահ վերջին անգամ հրավիրել էինք, հա հրավիրել էինք Կապան, Մանվել Սարգսյանին, հետո Աշոտ Ոսկանյանին։ Շատ լավ, այսինքն այդ են մարդիկ են, ովքեր որ այս երկրում ինչ-որ մտածողության, նոր մտածողության, ազատ մտածողության առաջարկներ են։ Իջևան հրավիրեցի Աղասի Թադևոսյանին, այո։ Նաս որ ովքեր որ ասելիք ունեն։ Իսկ արվեստագետենց հիմնականում շատ լավ, Հովանես, այդ ամը ինչը չի սպարվում արդյոք, եկեք ամփոփենք մեր այսօրվա զրույցը և նաև խոսելով առաջիկա ձեր ծրագրերի մասին, արդյոք այդ ամեն ինչը ինչ-որ մի պահ չի սպարվում, խոսակցությունը մեր, այսպես ասած, դարդուցավերից, մեր պարտություններից, ցուցահանդեսները, արդյոք դրանք ինչ-որ մի պահի չեն սպարվում։ Դրանք անընդհատ չեն սպարվում, դրանք որովհետև գիտեք ինչ, որովհետև դրանք անընդհատ փոխվում են, անընդհատ զարգանում, եթե մնան մի տեղում, մեր մոտ վտանգավոր հենց դա մի տեղ մնում, ինչ որ մարդիկ կային մեն այդ տեղը ու թույլ չեն տալիս, որ նա շարժվի, որտեղ այնտեղ իրանք իրանց լավ են զգում, կայացած են զգում, այ դա է վտանգը, հիմնական վտանգը դա է, մի տեղում չպետք է մնալ, պետք է անընդհատ փոխել, անընդհատ փոփոխել, չվախենալ փոփոխություններից, առհասարակ հաջողությունը ուղեկցում է այն մարդուն կամ այն երկրներին կամ այն հասարակություններին, որոնք չեն վախենում փոփոխություններից, գնում են ռիսկի, ավելին ասեմ, մահվան են գնում, այդ դրանք են հաջողում, նայեք Եվրոպան, որոնք լուսավորություն են տարածում, ոչ թե հետադիմություն, դա է իմ կարծիքով ամենակարևորը, իսկ սպառվել չէ, ինչի պետք է սպառվի, ինքը անընդհատ է, ես ասենք այնքան ասելու բանն եմ, որ մի կյանքը միգուցե չհերիքի։ Շնորհակալություն, այլ առիթով մենք կհանդիպենք, կշարունակենք զրույցը գուցե։ Զրուցակիցս Artlab Երևան ստեղծագործական խմբի հիմնադիր անդամ արվեստագետ Հովանես Մարգարյանն էր, զրույցը վարեց Նազելի Օհանյանը։